Արզումանյան 10 և 17 շենքերի հետ կապված, երկուսն էլ չորրորդ կարգի վթարային շենքեր են։ Երևանի քաղաքապետարանը սկսել է այս գործընթացը 2022 թվականի սեպտեմբերից, և մենք հիմա 2025 թվականի հոկտեմբերին շարունակում ենք քննարկել, որ որոշ մարդիկ այնուամենայնիվ չեն գիտակցում, որ ապրում են չորրորդ կարգի վթարային շենքում և որ շենքը կարող է փլուզվել։ Եվ Երևանի քաղաքապետարանը այստեղ ուղիղ պարտավորություն և պարտականություն չունի։ Հատուկ ուզում եմ շեշտել, սա մենք անում ենք, որովհետև հասկանում ենք, որ մարդկանց անվտանգությունը ամենից վեր է, բայց կան բնակիչներ, ովքեր որ փաստացի զրո արժեք ունեցող իրենց գույքը, զրո դրամ արժի, չորրորդ կարգի վթարային շենքում յուրաքանչյուր բնակարան, յուրաքանչյուր հասարակական տարածք, հարգելի գործընկերներ, սիրելի երևանցիներ, սիրելի Արզումանյան 10 և 17 շենքերի բնակիչներ, արժի զրո դրամ, որովհետև ինքը փլուզման ենթակա է։ Եվ Երևանի քաղաքապետարանը առաջարկել էր ծրագիր, որով որ 10 և 17 շենքերի բնակիչներին մենք կվերաբնակեցնենք, այդ տեղերում կկառուցենք նոր շենքեր և համապատասխանաբար կփոխհատուցենք արդեն բնակարաններով